Շնորհակալություն, հարգելի պարոն փոխվարչապետ, կառավարության հարգելի անդամներ, հարգելի գործընկերներ, սպանդանոցային ծառայություն մատուցող տնտեսվարողների աջակցության ծրագիրը հաստատելու մասին կառավարության որոշման նախագծի ընդունումը նպատակաուղված է սպանդանոցային սպանդի խթանմանը, սպանդանոցները որպես լոգիստիկ կենտրոններ կայացմանը, շրջանառության և ավելացված արժեքի հարկ վճարողների համար հավասար մրցակցային պայմանների ստեղծմանը, և ազգաբնակությանը որակյալ և անվտանգ մսեղիքի մատակարարման գործընթացի բարելավմանը։ Հարկ է նշել, որ այսօր ՄՍ-ի արժեշղթայում գործող ԱԱՀ և շրջանառության հարկ վճարող տնտեսվարողները գործում են անհավասար մրցակցային պայմաններում, իսկ ոչ պատշաճ վարչարարության հետևանքով շրջանառության հարկ վճարող տնտեսվարողները ԱԱՀ վճարվող համարելուց խուսափելու նպատակով շատ հաճախ չեն հաստատխտավորում իրենց իրական շրջանառությունը։ Նախագծով առաջարկում ենք մինչև 2027 թվականի դեկտեմբերի 30-ը ԱԱՀ վճարվող համարող խոշոր եղջերավոր կենդանների սպանդանոցային մորդ իրականացնող տնտեսվարողներին նախագծով սահմանված ընթացակարգի համաձայն տրամադրել հաշվետու ժամանակաշրջանում սպանդանոցային գործնեության արդյունքում խոշոր եղջերավոր կենդանների սպանդից ստացված մսեղիքի իրացման ԱՀ-ով հարկման օբյեկտ համարվող գործակների համար հարկման բազայի նկատմամբ հաշվարկված ԱՀ-ի գումարների և խոշոր եղջերավոր կենդանների ձեռքբերման ԱՀ-ի հաշվանցվող պակասեցվող գումարների դրական տարբերության 75%-ի չափով աջակցություն։ Աջակցություն չի տրամադրվում։ Ներտնտես կարող են լայնել, եւ քանի որ մենք արդեն որոշում ենք ընդունել մանր եղջերավորների հետ կապված, ապա ես կարծում եմ, որ մենք հաջորդ տարի, երբ որ գործընթացը ավարտենք, արդեն կգանք այդպիսի առաջարկով, որ մանր եղջերավորներն էլ ներառվեն այս գործընթացում։ Ծրագրի իրականացման 2024 թվականի համարանշտ ֆինանսական միջոցների պահանջարկը գնահատվում է շուրջ 200 միլիոն դրամ, 25-27 թվականների համար տարեկան շուրջ 450 միլիոն դրամ։ Նախագծի ընդունման դեպքում պետական բյուջեից 24 թվականին էկոնոմիկայի նախարարությունը լրացուցիչ ֆինանսական միջոցներ չի պահանջի, իր տրամադրության տակ եղած միջոցներով վերաբաշխում կարվի, և արդեն հաջորդ միջոց տարիների համար միջնաժամկետ ծախսային ծրագրում նշված գումարները կնախատեսենք։ Թերևս այսքանը, պարոն Խաչատրյան, եթե հարցեր լինեն, մնացածը կմանրամասնեմ։ Շնորհակալություն, պարոն Պապայան, հարցեր հարգելի գործընկերներ, նախագծի վերաբերյալ։ Պարոն Պապայան, ես կառաջարկեի մի քիչ ավելի պարզ թվերով բացատրենք, թե մենք ինչ որոշում ենք կայացնում, քանի որ սա լավ հասկացված լինելու դեպքում կարող է էական փոփոխություն առաջացնել, ինչպես դուք ճիշտ նշեցիք, ինչպես սննդի անվտանգության բնագավառում, բայց նաև գյուղատնտեսական գործունեությամբ զբաղվող կամ գյուղատնտեսական արտադրանքի իրացմամբ զբաղվող տնտեսվարող սուբյեկտների հարկային կարգապահության, հարկային կանոններին համապատասխանության տեսանկյունից։ Մինչ այժմ մեր ընկալումը նաև, որ չնայած սպանդանոցային տնտեսությունները տարբեր եղանակներով կառավարության կողմից աջակցության ծրագրերի են արժանացել, նրանք գործնականում կարող ենք ասել, որ չեն կայանում, որովհետև մենք ունենք հարկման ռեժիմների տարբերություն։ Կա շրջանառության հարկ, որը 115 միլիոն դրամը գերազանցելու դեպքում այլևս չի գործում, և այն փոքր սպանդանոցային գործունեությամբ զբաղվող տնտեսվարողները, որոնք քիչ քանակով գյուղացներից խոշոր եղջերավոր կենդանիներ գնելու, սպանդի ենթարկելու և այդ եղանակով շուկայ հանելու ճանապարհ են անցնում, իրենք ընդամենը շրջանառության հարկի ցածր 5% դրույքաչափով հարկվելով գտնվում են մրցակցային առավելության մեջ, նրանց նկատմամբ, ովքեր ավելի խոշոր են, կամ այլ կերպ ասած, մենք ունենք հարկման ռեժիմների տարբերության պատճառով ձևավորված այնպիսի իրականություն, որ այդ տնտեսվարողների համար ավելի շահեկան է չխոշորանալ կամ այնպիսի ծավալով գործունեություն իրականացնելը, որ թույլ չի տալիս մեծ չափեր ներառել։ Մենք այս եղանակով փորձում ենք այդ հարկման ռեժիմների տարբերությունը նվազեցնել, գործնականում բացառել, որովհետև ըստ ձեր կողմից առաջարկող կարգավորման ասում ենք, որ այն սպանդանոցային տնտեսությունները, որոնք ավելացված արժեքի հարկի 20% դրույքաչափ կկիրառեն իրենց կողմից վաճառվող խոշոր եղջերավոր կենդանների ՄՍ-ի նկատմամբ, սպանդի ենթարկված մսեղիքի նկատմամբ, յուրաքանչյուր 1000 դրամ, երևի այս դեպքում ճիշտ չի ասել, բայց պայմանական ենթադրենք, որ 1 կիլոգրամ մսի արժեքի եղել է 2000 դրամ, նրա նկատմամբ հաշվարկվել է 400 դրամ ավելացված արժեքի հարկ,
Եվ այս որոշմամբ կառավարությունն ասում է, որ այդ սպանդանոցային տնտեսությունների վճարած յուրաքանչյուր 400 դրամ ավելացված արժեքի հարկից 300 դրամը պետական բյուջեից կվերադարձվի այդ սպանդանոցային տնտեսություններին։ Այսինքն մենք այդպիսով յուրաքանչյուր կիլոգրամ մսի դիմաց հաշվարկված ավելացված արժեքի հարկի միայն 100 դրամն է, որ թողնում ենք տնտեսվող սուբյեկտի հաշվին վճարելուն, այդպիսով գործնականում հավասարեցնելով այն հարկման բեռը, որը կա շրջանառության հարկվճարողների և ավելացված արժեքի հարկվճարողների միջև։ 3/4 վերադարձնել նշանակում է 20%-ի 15%-ային կետը վերադարձնել և թողնել 5%-ային կետը, ինչը կվճարվեր նաև, եթե լիներ շրջանառության հարկի միջոցով հարկում։ Եվ կարևոր է նաև, որ ձեր առաջարկության մեջ մենք կարճ ժամկետ չենք սահմանել այս աջակցության ծրագրի, այլ երկար հորիզոն ենք սահմանել, մինչև 2027 թվականի ավարտը, ինչպես դուք նշեցիք, որ բոլոր տնտեսվարող սուբյեկտները իրենց երկարաժամկետ գործունեությունը պլանավորելուց հաշվի առնեն, որ այս աջակցությունը կարճ ժամկետ չէ, որ իրենք այդ կարևոր որոշումը փոփոխության վերաբերյալ կայացնելուց հետո 6 ամիս հետո չեն հայտնվելու նորից անհավասար մրցակցային պայմաններում։ Նաև ֆինանսների նախարարության առաջարկությամբ մենք գիտենք, որ աստիճանաբար անցում ենք կատարում առհասարակ հարկման մեկ միասնական համակարգի, և մեր նաև ընկալումն այն է, որ մինչև 2027 թվականի ավարտը, երբ այս ծրագիրը կշարունակի գործողության մեջ լինել, մենք առհասարակ հարկման մեխանիզմները կվերանայենք այնպես, որ ավելացված արժեքի հարկի կիրառությունը լինի ավելի ընդհանրական, տարածված, և այլևս խոչընդոտ չհանդիսանա տնտեսվարող սուբյեկտների համար հարկման ռեժիմ ընտրելուց։ Հետևաբար, սա շատ կարևոր փոփոխություն է, և այն եղանակը, որ Էկոնոմիկայի նախարարությունը և Ֆինանսների նախարարությունը համատեղ քննարկումների արդյունքում ներկայացրին որպես խնդրի երկարաժամկետ կարգավորման եղանակ, պետք է որ տա սպասված արդյունքներ։ Նաև ձեզ հետ խոսել ենք այն մասին, որ հաջողության դեպքում մենք կարող ենք այս մեխանիզմը տարածել այլ գյուղատնտեսական արտադրանք արտադրողների նկատմամբ, որովհետև գաղտնիք չէ, որ մենք միշտ օրակարգում շարունակում ենք ունենալ տարբերակված դրույքաչափերով հարկման գաղափարը, հատկապես տեղական գյուղատնտեսական արտադրանքի նկատմամբ, որը անցյալ քննարկումների ընթացքում չի արժանացել կառավարության որոշմանը, որովհետև իր կիրառության վարչարարական բարդությունների պատճառով թույլ չի տա ամենայն հավանականությամբ հասնել նպատակին, բայց եթե այս եղանակը, այս փորձարկումը, այս նորարարական միջոցը, որ առաջին անգամ է գործնականում կիրառության բերում, հաջողություն արձանագրի, մենք կարող ենք քննարկել նաև մյուս դեպքերում դրա կիրառության նպատակահարմարության հարցը։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, դուք բավականին մանրամասն նշեցիք, ես ուզում եմ նաև նշել, որ նմնշված հարցը բարձրաձայնվել է նաև տնտեսվարողների կողմից Հանրապետության վարչապետի մարզային այցելությունների ժամանակ։ Մենք շատ մեծ աշխատանք ենք կատարել տարիներ շարունակ սպանդանոցային մորթը զարգացնելու ուղղությամբ, սակայն իրականության մեջ եղել են խոչընդոտներ, օբյեկտիվ խոչընդոտներ, ոչ թե սուբյեկտիվ, որոնք այս գործնեության այս տեսակի զարգացմանը խոչընդոտել են։ Մասնավորապես մեծ հաշվով, դասական իմաստով, մենք վերջի վերջը պետք է հանգենք նրան, որ սպանդանոցային մորթը ինքը դառնա ֆերմերի և մանրածախ վաճառողի մեջ գտնվող մի միջանկյալ օղակ, ով պետք է ապահովի այս ամբողջ գործընթացը, այսինքն ֆերմերները չպետք է գործ ունեն մանրածախի հետ, մանրածախն էլ ֆերմերների, իրենք պետք է գործ ունեն երկուսով այս լոգիստիկ կենտրոնների հետ, և այստեղ էր, որ արդեն երբ ծավալները էականորեն ավելանում էին, ստացվում էր, որ սպանդանոցային մորթով գործնեություն իրականացնող այդ լոգիստիկ կենտրոնների ապրանքը, արտադրանքը 20% թանկ է լինում շուկայում, կամ 15%-ով նվազագույնը թանկ է լինում, և դառնում էր ոչ մրցունակ, և դա բերել է նրան, որ իրենք ուղղակի օբյեկտիվորեն շուկայից դուրս էին մղվել, և մենք ունենք մի իրավիճակ, երբ որ կային սպանդանոցներ, բայց բիզնեսը չէր զարգանում, որովհետև ինքը տնտեսապես ոչ նպատակահարմար էր։ Այս տեսանկյունից սա առաջին, այսպես ասած, մեր քաղաքականություններին ծառայող առաջին կապն է, երկրորդը նաև, որ եթե ես կուզեի դրա վրա ուշադրություն դարձնել եւս մեկ անգամ, մենք ինչ ենք խոշոր եղջերավորներին ընտրել, որովհետև մենք խոշոր եղջերավորների հաշվառում եւ համարակալ
համակարգում ենք իրականացնում։ Մնացածի դեպքում այդ հաշվառումը եւ համակարգումը քանի որ չեն կարող իրականացնել, նաեւ չեն կարող հետագծելիություն, վերահսկողություն, որևէ բան իրականացնել։ Եւ մենք հիմա նաեւ կառավարության մյուս որոշումն ենք այս կիսամյակում ընդունել արդեն, առաջին կիսամյակում տարվա, մանր եղջերավոր կենտրոնների համարակալման, եւ եթե այս գործընթացն հաջողությամբ ավարտենք, նշանակում է այս ամբողջ մանր եղջերավորների դաշտը եւս կարող է հայտնվել այս լոգիստիկ կենտրոնների այսպես ասած մեխանիզմի մեջ, ինչը կնշանակի, որ գործնեության այս տեսակը կդառնա շատ ավելի նպաստավոր եւ շատ ավելի եկամտաբեր, նաեւ մեր հարկերի եւ նաեւ նշանակում, որ հարկերի համար էլ մեծ հաշվով այստեղ որևէ խնդիր չի առաջանում, որովհետեւ հիմա չի հավաքվում։ Եվ այս դեպքում մենք ընդհանրապես ասում ենք կհավաքագրվի եւ մենք հետ կվերադարձնենք, հա։ Այսպես թե այնպես այդ հարկերը չեն հավաքագրվում եւ իհարկե երրորդը, որը ելի շատ կարևոր է եւ մեր քաղաքականությունների հետ շատ ուղիղ խաչվում է, մենք ստանդարտների, բարձր որակի ապրանքների եւ ծառայությունների խնդիր ենք դրել եւ այդ մեխանիզմը, այդ գործընթացը կարող է ապահովվել միայն սպանդանոցային մորթի միջոցով եւ ոչ այն ավանդական մորթի, որը ցավոք սրտի եղել է եւ երբեմն դեռ շարունակում է մնալ, եւ եթե մենք ուզում ենք բարձր որակ ապրանքներ ունենալ, որոնք նաեւ ոչ միայն կլինեն արտահանելի, այլ նաեւ մեր բնակչությանը մենք բարձր որակով եւ անվտանգ սննդամթեր կմատակարարենք, ապա դրա ճանապարհը նորից անցնում է սպանդանոցով եւ սպանդանոցային մորթի միջոցով։ Այս առումով կարծում ենք, որ նախագիծը կոչ կանեն գործընկերներին կողմ քվեարկել, որտեւ դա կարծում ենք, որ կարեւոր է եւ մեր քաղաքականությունների զբխող նախագիծ է։ Շնորհակալություն։